Աղետի գոտում պետականաջակցությամբ իրականացված վերջին ծրագիրը սկիզբ է առել դեռևս 2008 թվականին և ծրագրի շահառու էին ճանաչվել 5419 ընտանիք։ Սրանք Շիրակի, Լոռու և Արագածոտնի մարզում հաշվառված ընտանիքներն էին 2008 թվականի դրությամբ։ Այս ընտանիքների ցուցակները հաստատվել էին համայնքի ղեկավարների կողմից և որի հիման վրա մեկնարկել էին բնակարանային ծրագրերը։ 5419 ընտանիքից 5391 ընտանիքի լուծումը արդեն նախորդ տարին հատկացված շուրջ 70 միլիարդ դրամի շրջանակներում արդեն լուծվել է։ Դեռևս լուծման կարիք ունի Շիրակի մարզի Ջրաձոր համայնքի 28 ընտանիքի խնդիր, ինչպես գիտենք այս ընտանիքները նախընտրել են, որ իրենց բնակարանային խնդրի լուծումը դիտարկվի Կապսի ջրամբարի վերաբնակեցման ծրագրի շրջանակներում, այդ ծրագրի չափանիշներին համապատասխան, այսինքն աջակցությունը այդ ընտանիքներին կտրամադրվի այդ ծրագրով նախատեսված չափով և պայմաններով։ Եվ այսպիսով բոլոր շահառու ճանաչված ընտանիքների նկատմամբ կհամարվի բնակարանային խնդիրների լուծման նկատմամբ ձևավորված պարտավորությունները կհամարվեն ավարտված։ Մենք այստեղ իհարկե ծրագրի ավարտով ունենք խնդիր, սրանք բնակարանային ծրագրերից դուրս մնացած ընտանիքների խնդիրներն են, որոնք իրենց բնակարանային պայմանների բարելավման նպատակով այդ իրավունքը բողոքարկել են դատական կարգով և կառավարության 2021 թվականի որոշմամբ սահմանվել է, որ այն ընտանիքները, ովքեր ծրագրի ավարտից հետո վերականգնում են իրենց բնակարանային պայմանների բարելավման իրավունքը, նրանց բնակարանային խնդիրները լուծվելու են բնակարանի գնման վկայագրի տրամադրման միջոցով, բացառություն կկազմեն գյուղական բնակավայրերում մեկ սենյակի հավակնող ընտանիքները, որոնց կտրվի ուղղակի ֆինանսական աջակցություն 3 միլիոն դրամի չափով յուրաքանչյուր ընտանիքին։ Այսինքն ըստ էության, եթե ամփոփենք, ծրագիրը ավարտված է, 28 ընտանիքներ, որոնք նախընտրել են այլ ծրագրի շրջանակներում դիտարկվել, կդիտարկվեն այդ ծրագրում, և մնացած ծրագրից դուրս մտնացած և իրենց իրավունքը բողոքարկած վերականգնելու համար դատական կարգով բողոքարկած ընտանիքների խնդիրը ևս կարգավորման, այսինքն ճանապարհն է կա կառավարության որոշում, հստակ մոտեցում, եթե լինում են այդպիսի ընտանիքներ, պիտի ասեմ 21 թվականի համար մենք 16 նմանատիպ ընտանիք ենք ունեցել, այդ հայտերը ներկայացում են մարզպետարանների կողմից ծրագրի գլխադասային մարմին հանդիսացող աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարություն, վերջինս դրա հիման վրա նախատեսում է անհրաժեշտ ֆինանսավորումը։